Նիկոլի աջակիցներ, ով ռեալ Նիկոլին ա ձայնը տվել երեկ։ Նայեք, ադրբեջանական պրոիշխանական ԶԼՄ-ն ինչա գրում, ասում է, այս ընտրությունների հաղթանակը Փաշինյանի, դա մեր պրեզիդենտ Ալիևի հաղթանակն է։ Սկզբում հաղթեցինք պատերազմում, հետո էլ հաղթեցինք դիվանագիտության մեջ։ Ու հենց հիմա իրանք արդեն ձեր Փաշինյանի վզին դրին, որ կոնստիտուցիան փոխի, այսինքն իրանք արդեն ներկայացրին իրանց պահանջներից մեկը, հələ որ մեկն է, մեկի մասին գրեցին։ Ու ձեր Փաշինյանը հեսա կոնստիտուցիան էլ ա փոխելու, հետո ցեղասպանության հարցն էլ ա հանելու օրակարգից, ադրբեջանցիներին էլ ա ընդունելու Հայաստան, ու սենց լիքը պրոազրբեջանական քայլեր ա անելու։ Դուք բոլորդ քվեարկել եք այդ ամենին կողմ լինելու համար, այսինքն դուք համաձայնվել եք այդ ամեն պունկտին, եթե ձեր ձայնը ռեալ տվել եք Փաշինյանին։ Կարդացեք, տեսեք։